Հարցս ուղղում եմ երկու բանախոսներին, էլ վաղը ապրիլի 24-ն է եւ պետական մակարդակով որևէ միջոցառում կազմակերպված չի հաշվի առնելով այն հանգամանքը, որ ցեղասպանության 110-րդ տարելիցն է, սովորաբար, այսպես ասենք, կլոր տարեթվերին ինչ որ պետական մակարդակով հանձնաժողովներ են ստեղծվել նախկինում, միջոցառումներ են ծրագրավորվել։ Այս տարի ես համենայն դեպս չհանդիպեցի նման բան։ Սա արդյոք նշանակում է, որ ցեղասպանությունը իրական Հայաստանում տեղ չունի, այսինքն այն պատմական Հայաստանում տեղի ունեցող իրադարձություն է եղել Փաշինյանական իշխանության համար, եւ Հայաստան խմբակցությունը օրինագիծ է դրել շրջանառության մեջ ցեղասպանության ուրացումը քրեականացնող, ինչպես եք պատրաստվում քվեարկել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես կարծում եմ դուք շատ տպավորված եք նախկին բանախոսից, որը ներկայացնում է երիտթուրքերի հետ նախկինում կոալիցիա կազմակերպած կազմած դաշնակցությունը, կուսակցությունը, ու ես կարծում եմ նախկին երիտթուրքերի նախկին կոալիցիոն գործընկերներից այդքան տենց տպավորվել պետք չի առհասարակ, այնուամենայնիվ թույլ տվեք ասել, որ իրական Հայաստանում ցեղասպանությունը տեղ պիտի չունենա առհասարակ Հայաստանում այլևս երբեք ցեղասպանություն պիտի չլինի, ինչպես օրինակ տեղի ունեցավ նաև 23 թվականին Լեռնային Ղարաբաղում, որ մեր գործընկերները պնդում են, այսինքն էլի դաշնակցությունը եկավ իշխանության ու էլի հերթական անգամ տեղի ունեցավ մեծ հաշվով էթնիկ զտում հայերի նկատմամբ ու նմանատիպ բաներ իրական Հայաստանում այլևս երբեք պիտի չլինեն։ Իսկ ինչ վերաբերվում է ցեղասպանության հիշատակին, ցեղասպանության հիշատակը մեր բոլորի սրտերում է, ի տարբերություն օրինակ Սերժ Սարգսյանի կառավարման, որը Ջո Բայդենից նախագահ խնդրել է փոխնախագահ այդ ժամանակվա, խնդրել էր շատ չթեժացնել ցեղասպանության ճանաչման հարցը եւ փոխնախագահ Ջո Բայդենը դրա մասին պատմել էր հայ համայնքին, ի տարբերություն օրինակ Ռոբերտ Քոչարյանի, որը Wikileaks-ի գաղտնազերծված փաստաթղթերում էլի ԱՄՆ նախագահներին տեղեկացրել էր, որ ինքը պատրաստ է, եթե Թուրքիայի հետ սահմանը բացվի, նախագահ Քոչարյանը պատրաստ է գնալ ԱՄՆ սենատում սենատորներին խնդրել, որպեսզի նրանք չճանաչեն հայոց ցեղասպանությունը, այսինքն մեծ հաշվով ցեղասպանության ուրացման քաղաքականություն վարած երկու քաղաքական ուժերը, Դաշնակցությունը ու Հանրապետականը, այսպես կարողացել են փոքրի շատ է ներազդել նաև ձեր վրա, որ դուք նմանատիպ հարց եք տալիս։ Մենք երբևիցե Հայաստանի Հանրապետության մեր իշխանությունը երբեք չի ուրացել, չի պատրաստվում ուրանալ ցեղասպանությունը չի փորձում մոնետիզացնել, չի փորձում ցեղասպանությունը դարձնել ինչ-որ վաճառելիք արտաքին հարաբերություններում կամ մնացածում, ինչպես օրինակ արել է Սերժ Սարգսյանը եւ արել է Ռոբերտ Քոչարյանը։ Մենք վաղը բոլորս միասին սգալու ենք մեր անմեղ նախնիների հիշատակը եւ այցելելու ենք Ծիծեռնակաբերդ, ինչպես ամեն տարի։ Իսկ որոշ միջոցառումներ կարծում եմ կան, չեմ կարող կոնկրետ ինչ-որ բաներ ասել, բայց այդ չգիտեմ ինչի մասին եք էլի մեծ հաշվով հարցնում։ Նախ խնդրեի գնահատական չտայիք իմ հարցերին, թե ես տպավորված եմ, թե ոչ, ես ընդհանրապես հարց եմ ուղում, ես բացարձակ տպավորված չեմ։ Իմ հարցը ուրիշ բանի Շատ հաճելի է, որ դուք էլ տպավորված չեք երիտթուրքերի նախկին կոալիցիոն գործընկեր դաշնակցականներից, շատ ողջունում եմ ձեր չտպավորված լինել։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։